Եթե մարդ իր տված խոստումը չի պահում, խիղճը մեռնում ա մեջս։ Ինչ խիղճ։ Ինչ խիղճ։ Դու ես խղճից խոսում։ Ամենաքիչը դու ունես դրանից խոսալու իրավունքը։ Դու դեռ կանգնած սպառնում ես։ Էդ որ ասում ես խղճացիր, կյանք շնորհեցիր։ Քո ասածի վրա ծիծաղ չի գալիս։ Ո՞ւմ ես կյանք շնորհել։ Ո՞ւմ ես խղճացել։ Մարգար պապուն, որ խեղճ մարդը եկավ չոքեց դռանդ առաջ, ներողություն խնդրեց քեզնից։ Այն պարագայում, որ դու պիտի էդ անեիր։ Նիկոլին ես խղճացել, Հայկին ես խղճացել, որ ամեն ինչից զրկել ես։ Հորքուրին ես խղճացել, որ տնից դուրս հանեցիր։ Առանց իրա մասին մտածելու ինչ անի, ուր կգնա, ում հետ կլինի։ Թե Աշոտին ես խղճացել, որ սպանեցիր քաջիկի հետ։ Հետո թաղեցիր նենց, իբր ոչ մի բան չի եղել։ Հետո